ողջույն, Anti-fake-ի եթերում Հյուրընկալալեմ ՀՀԿ Գործադիր մարմնի ներկայացիչ Էդուարդ Շարմազանով։ Բարձրց է, պարոն Շարմազանով շնորհակալ եմ թվնելու համար։ Պարոն Շարմազանով, մենք այսօր տեղեկացանք, որ ադրբեջանցիներ հերթական անգամ առաջ են եկել մասնակցել դեր գյուղի շրջակայքում։ Այսօր առավոտյան նաև վարչապետի աշտոնս զբավեցնող Փաշինյանը հայտարարեց հերթական անգամ, որ Ադրբեջանը ա, Արցախում ցիասպանությունն է նախապատրաստում։ Ա նա 1 խոսում է ցիասպանության մասին, 1 խոսում է խաղության պայմանագրի մասին, 1 ասում է, որ որևէ էսկալացիա չլինելու իսկ հաջորդ պայ, նորից ցիասպանության վտանգ, էսկալացիա ինչ իրավիճակ է ցեզ Այժմ եւ Ոռնը ազգակորցան պատասի այսպիսի հակասող քայլերի մոտիվացիան շտողական համաբերի համար գիտեք անշնորհակալ գործ է վարչապետի աշնոս զբաղեցնող անձի գործողություններում տرامավանություն մտնել, ռազմավարություն տեսնել եւ հետեւողականություն տեսնել ու կանխատեսում անել որովհետեւ Փաշինյանը եւ իր միջ իշխանական եւ իր վարչապետական գործունեության ընթացքում հայտնի ա ըղել եւ հայտնի է բացառապես ապակհաղաղական հակահայկական հակապետական անլուր ջրիկ բազմնպատակأس լած թուրքամեդ հայտարություններով որն է հրաա պատճառը ես մեկ անգամ չէ որ ասել եմ եթե նախինում ես ունեի կասկածանք ապա ունեմ հստակ պատvalueOf, որ այսօրվա նիկոլական ռեժիմը անում է ամեն ինչ Հայաստանը դարձնելու Թուրքիայի 5-րդ շարասյուն, իսկ Արցախն էլ դարձնելու Ադրբեջանի 5-րդ շարասյուն։ Եվ դրա համար ամեն ինչ արվում է ցած 18 թվականի իշխանապողությունից։ Կապ ճունի դերանպատակի համար ինչ քարոշական մեթոդներ են օգտագործվում։ Այդ նպատակին հասնելու համար Փաշինյանը կարող է մեկ սուպեր հային ասել Երևալ մեկ հայտարել Արցախը Հայաստանն է եւ վերջ, ինչպես պատերազմը։ Այո, ինչպես պատերազմից առաջ, պատերազմի ժամանակ խոսել որ մենք գնում ենք, տալիս ենք նոր ցարդարապատ, կապիտուլյացիայից երկու ժամ առաջ գելով Շուշիի համար համար մարտերը շամնակվում են, իսկ կապիտուլյացիա էս հետո խոնարհ հարսի նման գնալ Ալիևի հետ հանդիպել։ Մեծորել նույն բանն է։ Եվ նրան անհրաժեշտ է նա Սիրաշահում է Պուտինին եւ ամեն հանդիպման ընթացքում 6 անգամ շնորհակալություն եմ ասում եւ նույնիսկ սեպտեմբերի 8-ին Վլադիվաստոկում սամմիտի ժամանակ հիանում է Պուտինի օպերատիվ հարցեր լուծելու ունակությամբ իրաբառերնա բայց երբ որը պետքա լինում իրա падգամավորի շուրթերով հայտարարում է որ Պուտինին պետք է կալանավորեն եթե կան Հայաստան Հաումե ձերնքո հայտար կամ հայտարար։ Այո, կամ հայտարար, որ ոչ միայն սպառնալիքի ասում է, որ այո, ռուսական ռազմաբազան սպառնալիք է, եվրամիության դիտորդներին beri մենք այստեղ ոչ թե ադրբեջանին կանխելու, այլ որպեսի աշխարհաթերթի, որ մենք չենք ուզում ադրբեջանի վրա հարձակվենք, միօր կանգնում է ասում է Ալիևը կառուցողական է, միս օրը կանում ասում է ցեղասպանություն է ուզում իրականացնել, Պատրիարքի ժամանակ հայտարում է, որ Թուրքիան եւ Թուրքիայի ռեկավալությունը գալիս է նե Կովկաս որպէսից ավարտեն հայոց ցեղասպանությունը, այսօր դրական ազդակներ է ստանում Թուրքիայից եւ այդ պես շաւնակ։ Այդ դրութունեի ժամանակ ժողովրդին քուվեր բուրում ու հայտարարում էր, որ եթե գան նախկինները Պատրիարք կլնի, ես ելուեմ խաղաղություն, իսկ հիմա նույն ինքն իասն որ Հայաստանը կանգնած է ցեղասպանության եւ պատերազմի վտանգի առաջ։ Սա ունի հստակ նպատակ, առաջինը ամենից վերածել քաոսի եւ այդ քաոտիկ իրավիճակում էմոցիոնալ ֆոնի բարձրացման իրավիճակում իրական aslında իր եսը ցործը ինքը մեզ աթուն որ ինքը հակասական հայտարի չէ իր սցենարիստը որը ինք կարծիքով թուրքական շահերի սպասարկող է եթե ոչ կոնկրետ թուրքական անգլոսաքսոնա թուրքական գոն է ոչ հայկական ոչ հայաստանակենտրոնական այդպես են իրականացնում քայլերը ես այդ մարդու խնդիրը Եվ ի՞նչ արեց սկսզբանե ինքը։ Ինքը եկավ սկսզբանե, քանդեց հայկական պետության հիմքերը։ Հայկական պետության հիմքը դա բանակներ, բանակը քանդեց։ Դարսախյան հերոսամարտը իրանք հայտարարեցին, որ այս դմդմփուի իշխանապախությունն ավելի կարևոր էր, քան Արցախյան Արցախյան շարժումը։ Եվ վերջում Դավիթ ջան, շատ կարևոր բան եմ ուզում հիշեցնել մեր հանրությանը, համոզված եմ դուք շատ լավ հիշում եք, բայց հանրությունը մեկ-մեկ բռանում է կամ չգիտեմ Ինչի՞ս պատճառներով դրա մասին քիչ են խոսում։ 18 թվականի հեղափոխություն կոչվածից հետո Հայաստանը գալիս է ቦлтոնը, որը Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության գործխորտականն է եւ Նիկոլ Փաշկյանի հետ զրույցում կամ ուղված դնալ խոսքի ասել, որ հայ ժողովրդը պետք է հերաժարվի պատմական կղապարներից։ Ներեցին, դե որոնք են այդ կալ պատմական կղապարները, պատմական կղապարն է Դարսաքյան շարժումն է։ Դարսաքյան շարժման Արցունքներն են, դարսախի դա հայանպաստ լուսումն է, դ հայաստան պետության ազգային բնութագիրն է, դ հայ առաքելական սուբյեկտեղեցինն է, դ ցեղասպանության միջազգային ճանաչումն է, դ կենտրոնասպաս պետությունն է ուժեղ բանակն է։ Եվ այդ ամեն ինչի վրա, եթե մենք դիտում ենք, այս 4-5 տարվա ընթացքում, ի՞նչ մնացել դրանից։ Եթե դուք կարող եք 4 տարի առաջ, 5 տարի առաջ որևէ հայ մարդ պատկերացնել, որ Հայաստանի վարչապետի աթորում կան նստած մարտը, ավելի լավ կհիմնավորի, որ Արցախը ադրբեջանինն է, կանալիևը, որ Ալմատայի հర్చակակգրեր են գտնում։ Դուք կարող եք տեսնել պատկերացնել մի մարտու, որը ցեղասպանության գլոբալ ֆորումի ժամանակ Թուրքիան չմեղադրել ժողտոգականության քաղաքականության մեջ, չկա։ Եվ էսօր նույնն է կատարվում։ Ինչը ինքը շարունակում է բնդել, որ Հարցի լուսումը Ար차խյան, հա, պետք է նաև ընդունելի լինի Ադրբեջանի հանրության կամ ժողովրդի համար։ Տեսեք, Նիկոլ Փաշյանի ցանկացած հարցը երկու Այո, Նիկոլ Փաշյանի ցանկացած հարցը ցանկացած մեսիջ ունի Արտակին եւ Ներքին հաստիատերեր։ Արտակին հաստիատերերին ինքը ասում է, որ ես ռուսներին շահունակելու եմ ռուսներին այստեղից դուրս բերման գործընթացը։ Ես շահունակում եմ իմ Պարտավությունները Արցախը մցնել Ադրբեջանի կողմ, իսկ հայական լեզարանի համար մեզ վախացնում է նոր ցեղասպանությամբ, նոր պատերազմով, որպեսի հիմնավորի։ Այո, որպեսի հիմնավորի, ի՞նչ է։ Կապիտուլացիա արել ասել 5000 զոհ տվել ենք, մինչ 25000-50000 կյանք բերեցինք, դե հիմա էլ կասի Արցախը եթե չտա 3 միլիոն բանկանենք, մեկը հավատացխունները հավատում են։ Սա է խնդիրը, բայց Խնդրը նա է, որ մեր հանրության մի մեծ շանգվածը չի ցանկանում դիտակցել, որ սա տեսակի պայքար է։ Սա լույսի ու ստվերի պայքար է։ Սա հայքի ու բելի պայքարն է, սա հայ ու թուրքի սա ստեղծագործ ու քանդող տեսակի պայքար է։ Սա քաղաքական պայքար չէ։ Եվ ես իմ աչտով մի բան պետք է դիտակցել, որ հայնիկը բզիջելով, պետությունը զիջելով Նիկոլ Փաշյանը ենքան է իջելի որ Հայաստանը բաց իրա վարչապետի աթոռից ուրիշ բան չի լնելու։ Ահա, տեսեք, հաստատ ներեց ու մի հատ վտանգավոր որ բանը ելքա որ մենք այսօր բոլորս դարձել ենք կանխատեսող։ Բայց կանխող մարդ չկա։ Մենք ասացանք կանխատեսում ենք, այսպես կլինի, այսպես կլինի, Նիկոլը ստատիստ է, վարչապետ է, ի՞նչ է, ինքը վարչապետի պաշտոնից բավեցնում է, վարչապետի ֆունկցիան ո՞րը պետք է լինի։ Եվ առանց ցանկացած իշխանության ժողովրդի անվտանգության ապ Նիկոլ Փաշյանը այսօր հերթական անգամ ընդունեց, որ ինքը քաղաքական իմպոտենցիայի բանկարկար կար ու ներկա էսի չա, որովհետև չի կարողանում ապահովել այո, անվտանգությունը։ Այո, նախկինը լավ ներ, ված ներ, շատ են խոսում նախկին ներկա, իսկ իմ համար դա նախ եւ առաջ ինքը արհեստական բաժանում է, որովհետև չկա նախկին ներկա, կա հայ, թուրք, կա ազգային ապազգային, կա Արցախ պահող եւ Արցախ հանձնող։ Դրանք են բաժանումները։ Չուշի ազատագրող, այո, ես իմաստով, Չուշի ազատագրող, Չուշի հազդող, Սյունիկ ազատագրող, չգիտեմ, Լաչին ազատագրող, Լաչին տվող, Նիկոլ Փաշյանի այս ամոչ իշխանությունը միտարով պետք էլ ինքը հազդող տվող իշխանությունն է։ Տեսակ թե՞ հոս այս ареստական բաժանման կոնտեքստում ահ մենք իտենք որ ներկայումս տեղի է ունենում հայ-թուրքական գործընթաց որի մասրամասները հանրությունը չի իմանում հայկական կողմից այլ իմանում է թուրք պաշտոնյաների պրեսրելիզներից հայտարարություններից եւ իշխանական քարոշչությունը ԳԹ միշտ փորձ ամ համատական տանել ա յորթ նախագահայի կողմից նախաձեռնված ֆուտբոլային դիվանագիտության հետ է։ Ասես արդյոք այս երկու գործընթացները ունեն համեմատվող տեղ թե ոչ։ Դավիթ ջան շատ կարևոր հարց ես դալի, նորովհետև 2008-10 թվականներին այդ գործընթացի ամենաակտիվ փուլում ես իշխանության ամենա ակտիվ խոսնակներից է եւ парլամենտական ակարդակում ին վրա է դրված նաև այդ պատասխանատվությունը ի մակա հետ փակագծերը բացը որովհետեւ արգոզ նախար庁ները աշխատում ակտիվ բայց նաև արանջաշրջություն կա նաև հարցան հետ ավելի ակտիվ աշխատելու եւ ձեր ժամանակ ավելի բաց է դուրս ընդհանցում։ Հիմա տեսեք, նախագահ Սարգսյանը շատ հստակ բխոսել է տարբերությունների մասին։ Հայ թուրքական ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ Սերսաքսյանի netwas gndaka ինքը ասես թուրքական գիսա դաշտում համերտություն արեց ես կասաի որ սերգ քարքսյանի տշած գնդակը հայտնվեց երդողանի դարպասը իսկ նիկոլ Փաշիյանի ժամանակ երդողանի բայրակթարները ཐապվեցին արսախի ու հայաստանի գլխին այդա տարբերությունն է իсь եթե դիվանագիտական բանակցային առումով ասեմ սերսաքսյանի ֆուտբոլային դիվ ֆուտբոլային դիվանագիտությունը դիվանա� Գիտեք ինչի մասին էր Թուրքիան հերոը պահել Արցախյան գործընթացից եւ ծած ասպեց։ Թուրքիան անելիք չունի Արցախյան գործընթացում եւ նույնիսկ Դավութ Օլուի նման դիվանագետը չկարողացավ Ցյուրիխի նախագահությունների ժամանակ ոչ միայն գրավոր գոնե մի կետ այնտեղ ներառել։ Այլ նույնիսկ Դալբանդիանը խորհրդակցելով նախագահ Սարգսյանի հետ թույլ չտվեց, որ լինի Ասուլիս, որի ընթացքում թուրքական կողմը կարող է խոսել Արցախի մասին։ Հայկական կողմը Հստակ եւ Լավրովին եւ Քլինտոնին ասեց. Ես ավոպես մարդ եմ ասում որ առաջին բանից գիտեմ էլի։ Պարոն Նալբանջանի հետ ծրուսնելից եւ նա իմ ռուս գործընկերների եւ Լավրովը եւ Քլինտոնը աջապանում են հայկական դիրքորոշումը։ եւ Սերսաքսյանի ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ Illary Clinton-ը, որը Միացյալ Նահանգների պետքարտուղարն էր, դիտերնագաբերտում հայտարարում էր, որ գնդակը գտնում է Թուրքիայի կիսադաշտում։ Կես լավ հիշում եմ այդ ժամանակ ադրբեջանական քաղաքական, խարշչական հարթակների ողակյորեն հիստերյան եւ այթ հիստերյան ամդեմ թուրքերի էր։ Այո, եւ երկրորդը այդ հարաբերությունները առանց նախապայմանների Ադրբեջանն եւ Թուրքիան իր նպատակներն մخرջվել Թուրքիայի մտնել որպես միջնորդ այս գործընթացներում փոխել ԵԱԿ-ի Միսկի խմբի ֆորմատը ինչ էսօր նياز փաստացի հաջողվելա Հայաստանի իշխանությունը Թուրքիի հետ ինչա խոսում բարատի Ադրբեջանի հետ հարաբերություններ այսօր Հայաստանը բավարարելա Թուրքիի բոլոր պահանջները հնարավոր ոչ անանալ սահման ինչու ա փակվել 93-ին Դավիթյան սահմանը փակվել է Հայկական ուժերի քարվաճառը կելբաջար գravelուց հետո կամ ազատագրելուց հետո ինչպես կուզեք։ Ես գravel բառը չեմ էլ вахում։ Պատերազմը աղել, ինձ վրա հարձակվելին գravel են, լավ էին կարելի էշ պետի անեին, թող խելոք պայեն չգravel էին։ Երկրորդը Հիմա Նիկոլ Փաշինյանը իր ամիս ծրագրությամբ Քելբաջարը տվել է, դվելա, Աղդամը տվել է, Շուշին տվել է, Лаչինը տվել է, Հադութը տվել է, Գորիս-Կապան ճանապարհը առանց լուրգությաննա տվել։ Թուրքը հարյուր 50 քառակուսի կիլոմետր մտել էստեղ։ Ու սրան կաննում ասում որ մենք առանց նախապայմանների են քննարկում։ Էլ ինչ պետի անենք։ Այդ պայմանն է մենասել, սաղ բավարար էլ եք։ Եվ ամենակարևորն էս մեկը 2016 թվականին, որ ապրիլյան պատերազմն եղավ, դրա մասին նենք քիչ խոսում ենի, բայց պետք է ասվի, երբ որ 2016 թվականին ապրիլյան պատերազմն եղավ, պատերազմից ամիջապես հետո Հայկական դիվանագիտության հաղթանակի կամ հաջողության արդյունքում Թուրքիան որպես Մինսկի խմբի անդամ, հա, որպես Մինսկի խմբի անդամ, հանդես եկավ մի հայտարարությամբ, որտեղ մերժում էր եւ կնդնադատում էր ուժի կիրառումը ասելիք մենք հասել էինք նրան, որ Թուրքիան որպես ՄԻԽԻ խմիատը քննադատում է Ադրբեջանը, ու ո՞վ է կիրառել ու մենք չենք իյառել ապելյանը պատ։ Ադրբեջանն է, ադրբեջան է, չէ՞։ Իսկ այսօր դուք պատկերացնում եք օրինակ Թուրքիան ասարագրի մի փաստ հատում, որտեղ ֆրանսական դիտորոշում կա։ Ինչ է ոչ։ Գործը հասել է դրան, մեր ֆուտբոլի գնդակի նման տշում են։ Նիկոլ Փաշինյանը ինչի՞ ինչ կարա խոսա, բայց ինքնիշխանսახ օսալը փոխային, ինքը ինքը կարող է խոսել տանձից, խնձորից, Ի վերջո քաղաքագիտությունը գիտ... քաղաքա քաղաքագիտությունը շատերն ասում են ճշգրիտ գիտություն չի, բայց շատ լավ է ճշգրիտ գիտություն, քաղաքա գիտություն քաղաքա էլ, պառիցի, կա, է քաղաքագիտությունը քաղաքականություն է ինքը ճշգրտություն է ինքը արդյունքներ լո են այդ լոլոններ կարդալով չես զազրախոսելով չի փաստերով Սերժի ժամանակ Իլհամ Ալիևը իր կառավարության ցուցում բողոքում էր որ աշխարհը իդեալն ինչու՞མ་ ճանաչել Արցախի անկախությունը։ Այո։ Ալիևն ասել չէ։ Նիկոլի ժամանակ Ալիևը աշխարի վիրավորանքը ու ձեռառնելը Նիկոլի գլխին <th>տափում</th>ն է, միաթել հայ իշխանությունն է մի ու խենում ձեռառնում, ասում է կապիտուլյանտ են։ Միաթել ասում ադրբեյի արևմտյան Ադրբեջան, միաթել ասում ի՞նչ ասած պիտի դա, միաթել ասում խելոք մնա։ Թե չի ավելի važ կլնի։ Որ մնաց քո 29000։ Այո, արդեն 800 քառակուսի կիլոմետր է կերան տարան։ Որ բանիկոլ Փաշյանը որ գալիս էր իշխանության, բայց ի՞նչ էր ասել, որ իրա երազանքը 20-ին դու ու թո պայելնա։ Գիտե՞ք, ցանկացած իշխանություն ինքը պատասխանատվություն ա։ Խոստում տվել ես, խոստումդ կատարել ես, թե՞ չէ։ Շատ դեպքերում ինձ հարց են տալի՝ բա Ամերիկացին, բա Ռուսը, բա Իրանցին, բա Ֆրանսիացին այս սաը տանեմ։ Դուք գնացել եք Պուտինին ու Մակրոնին ու Բայդեին եք զանտվել թե Նիկոլին։ Նիկոլին եք զանտվել։ Գրասակ Նիկոլից էլ պահանջիք։ Նիկոլն ասել խաղացան դարաշրջան։ Խաղացան դարաշրջան եկել է։ Ի՞նչ եկել։ Ասում եմ, իշքան Նիկոլը մնա, այնքան լինելու է կզելու, պարտվելու կապիտուլյացիայի դարաշրջան։ Դե Բիգչեմբերլենյան ոչ էլ Այո, այո, շատ լավ, հիշեցի, 38 թվականին Մյուխենյան Պակտի ժամանակ Չեմբերլենը գնաց Բրիտանիայի վարչապետ, Անգլիա ասես, Լոնդոնում ինքնաթիռից իջավ ասես, յezes խաղացում են վերել, տեսան այդ իջեցավ այդ մի քանի ամիս հետո Լոնդոնի երկընկումը։ Լո Լոնդոնի երկընկում գերմանական ինքնաթիռներն էին բակուցում։ Սա էլ է քննի, եթե ժողովուրդը, եթե 엘իդան դասեր չի քաղող Մեզ մի բան պետք է հասկանանք։ Պանթուրքիզմի նպատակն է հայկական գործոնի վերացումը։ Չկա Արցախյան հարց առանձին։ Կա հայկական հարցի Արցախյան դրսևորում, ես որպես պատմաբան եմ ասում։ Չկա առանձին Արցախյան հարց։ Եթե մարգավս տվումա որ վաղը եղավ խաղության պայմանագիր ու всё այն պապեր պատրիարքների ռոբլեմն է։ Քանի հայկական գործոնը կա միջտել է Հայ ու Թուրքի, խնդիրը լինելու է։ Քանի որ Թուրքիան ու Իրանը Ադրբեջանում հակահայ ֆաշիստական իշխանություններ են, այլ մարտիկ պանթուրկիստեկ են։ Իրենք իրենց բոլոր խնդիրների պատճառը դերստում են Հայոց ցանը, ու իրեն գտնում են, որ Հայաստանը այն քրիստոնյական, ազգային, հայկական օազիսն է, մեր համար օազիս, իրանց համար SEP, ինչպես դեմիրելներ ասեմ Թուրքիայի 90-ականների նախագահը, որը խանգարում է պանթուրկիզմի նպատակի մի ասմանը ի՞նչ է Սյունիքի վրա այդ քաղաք կենտրոնն ասել հոդեւի ընկ ուզմեն ընդհանուր կապ հոդեւի եթե Սյունիքի կապը իրանք ունեցան իրանք է գյանց ուից մինչև ალթայ դա ունենալու են վերջ դա ը դա դասա քենց նույն Սյունիքում ա տեղ ունացան դիմանդրություններ եւ թաքուս պաշտոնական տվյալներով հա քաղաքացիական Կա պայմանագիրը հաղթել որոշ տեղերում այն տեղերում որտեղ որոնց գողին կաննած է անմիջապես թուրք-ադրբեջանական հարցակման վտանգը շատերը մեղադրում են քաղաքացիներին որ անգամ այդ պայմաններում գնացել ընտրել են արцок տեղին է քաղաքացիներին մեղադրել արцок ընդիմադիր էլիտան այստեղ անելիկ Դավիթ ջան ի թիչա ես երբեք ոչ իշխանության եղած ժամանակ, ոչ հիմա populär ժողովրդահաճ ու հայտարարներով հանդես չեմ եկել։ Հիմա էլ եմ ասելու իրականությունը։ Կարող են իմ հետ համաձայնվել ի՞նչ շահով։ Ես երբեք ոչ լայքի հետևից եմ անգել։ Ոչ Facebook-ից, Facebook-ում, Messenger-ում ես մտել եմ ստիփացի դրությունների ժամանակ 18 տվականին, որբեսի, որբես քարոշչական մեր քասիցերը հա գործիկ։ Թե չէ, համար ոչ լայքը, ոչ դիսլայքը, ոչ տրենդը ոչ բրենդ է, ոչ մի անգամ էական չեն եղել։ Դու գավասա մոդայիկ չի, տրենդային չի, բայց այնպես է։ Հիմա པարզ բաներ եմ ասում, այն որ Հայաստանում ազգային էլի տան պարտվել է, հոսա པ་ստա։ Այն որ մենք պարտվել ենք, հա պետք է ընդունենք։ Եթե մենք գլուխներս պետք է կողենք, եթե Շուշին հայկական չի, բա պարտվել ենք էլի։ Եթե Հադրուտը հայկական չի, բա պարտված ենք։ Եթե Թուրքիա էսու 150 քառակուսի կիլոմետր Հայաստանին վերցրել է, մենք պարտվել ենք։ Ինչ կամա մենք գլուխներս կողենք։ Բանը մասն դա մեր պարտությունն է, Նիկոլինն է։ Դրանից, բանը, Շուշին հայկական դարձավ, հայերը մտան Շուշի։ Էն որ էս կապիտուլատը դերիչանությանն է, դա մեր ազգային նիտայի պարտությունն է։ Կլնի քաղաքական նիտա կտի մտավորը նիտա կտի, լեհատական, դա ընդ պետք է ընդունել։ Մեր խնդիրը գարեսա ինքնախապեյությունից։ Կապիտուլյացիայից ավելի վ Համենակ իհարկե էստեղ մենք անելիկ ունենք կարելի ասել որ այդ պարտության համար եղել են օբյեկտիվ պատճառներ սուբյեկտիվ պատճառներ բացատրել ինչո է պարտություն եղել մենք մեгаվոր ենք քիչ ենք մեгаվոր նախ դա այլ բան է բայց փաստը արժանագրում ենք որ Հայաստանը ազգային չի կարա ազգային էլիտան հաղթած լինի եթե մեր սրբության սրբոց Արցախը եւ դրա հոգեւոր քաղաքական քրթական կենտրոն Շուշին գտնումա טורקերի ձեռքում Եթե գորից ապան ճանապարհը փակա։ Եթե այսօր Արցախը արդեն 100 օրից ավել բլոկադայի մեջ է։ Դե կան ենք ասենք հա հartifactId ենք։ Դե ի՞նչ ոս կլինի։ Գանկ դա մեր ողավորության մասով, ցանկ քաղաքացիների մասով։ Բա իհարկե մենք պատի ողադրես։ Ես իմ ընկերների հետ, իմ ավակ ընկերներ քուսակ, սակայն ունեմ շատ լուրջ տարաձայնություն։ Եթե ոնց ասեմ, բայց չի է մեղադրեմ, բա ո՞ւմ մեղադրեմ։ Բայցի ճապաս մարդը գնոման Նիկոլանդրում ու մեղադրեն։ Իրцоգ բավարար աշխատանք տարվել է քաղաքական։ Աշխատանք տարվել է որնա ցավատ տան, ի՞նչ անի ես աշխատո։ Առավոտ ու ցերիկը ի՞նչ տենու։ Լավ, նախինի ինչի ուզում ասդի ջանդամը 26 պսակություն կա։ Պետք է գնա այն նախրի մեջից բանի ճակատը փաչեին, ոնց որ նախագան ասես։ Դե դե կան ենք ասենք ոչ մեկ, ո՞նց մեղա որ չեն։ Ոmե գովումը չէ։ Ճշտությունը ունի հազոր քարոշཅական մերքի ինքնդիպությունն է։ Սավադ տանեմ։ Ինդիպությունը նախ Հայաստանում ինդիպությունը միասնական չի։ Ինդիպությունը մասնատված է, ինդիպությունը բազմաշերտ է, եւ ամեն ինչ որ միայն բան չպետք է կոչենք ինդիպություն։ Իմ համար ինդիպությունը շատ քիչ մարտիկեն եւ շատ քիչ քաղաքական ուժեր, որոնք իրական ինդիպություն են, գաղափարական ինդիպություն են, որոնց տարաձայնությունները ոչ թե նրա համարա, որ Նիկոլայ спасли են որ նիկոլնին աշպաշտոն տա, հենց աշպաշտոն չի տվել կամ աշպաշտոնից հանել են դառն են դիմադի։ Ոչ։ Այն 18 թվականին դրանց 90% -ը Սերժեյ Մերժում, հենց դեպի Նիկոլը բանի տեղ չդիրես, մեկ էլ դրուկ դարرل են դիմություն։ Ու շատ ճիշտ խոսала շանտղություն, հա։ Այլ բան եմ ուզում ասեմ, պետք ու չի ասել ժողովրդը metaTag որ, չի։ Բայց ժողովրդը ասիք մի ժողովրդըլ մենք ենք, էլի։ Իսկ ժողով 21-ի օր դառն բա անդրել են։ Պետք չի ամբողջ մեղավորությունը դնել ժողովրդի վրա, ուրեմն մենք մի բան են չենք անում, բայց պետք չի ասել դե իրանք մեղավոր չեն։ Մեղավոր, ե, մեղավոր ե, նրան, սպավ, մեն, են։ Մեղավոր են բոլոր նրանք, ովքեր գիտակցված գնում են, բայց չեն տնում։ Հավ իրանք չգիտեմ որ Գորիսից ղափան, հաճո մենակ տեսանցներին ինչի վերաբերվում։ Ես ալա վերդում եմ ալա բոլորին Երևանում ապրողներին։ Չգիտեմ որ Շուշի մերը չի։ Չեն տենով որ Նիկոլ Փաշինյանը 21 թվականի ընտրություններին կանեց ասած բերում եմ խաղաղություն, բայց մեր էսեպտեմբերյան պատեաստ։ Բայց ի՞նչ ասեմ, այն սեպտեմբերյան պատեաստից հետո որ տենց եղավ, որևէ մեկը չի ասում, ես ինչ էսենց եղավ։ Չմեղադրե՞։ Նիկո Մարտ ինձ ա մեղադրում, իրանք իրավ օկտա, եսը մեղադրում եմ ինձ բոլոր մարդկանց, ովքեր հանդուրժում են ես իշխանությունը ու գնում են իրանք կոտրյալ, զրով entrում են Նիկոլին։ Ամեն կանին այդ համամիտը լինի, կան համամիտ չլնեն։ Ես չեմ ասում ինձ ընտրեք։ Ես պաշտոնապես հազար անգամ ասեմ, ես ոչ քաղաքականambիցիա ունեմ։ Ոչ այդ քաղաքականություն ու պաշտոն զբաղեցնելու հավեստ ունեմ, ոչ էլ նման նպատակ ունեմ։ Իմ նպատակը խոսել դերենքան մարգանցի քարոզը խոսել իմ տեսակը բահելնա։ Իս ես ես ヴァզգեն Սարգսյանի տեսակի հետ է որտե Մաշուդ Նավասարձյանի Անդրանիկ Մարգարյանի Սեր Սարգսյանի դաշման վարթանի Իվերջո իմ գաղափարական ծնող ես համարում եմ, ասիք բան, ղարեգին nestjs-ի ուսմունքը։ Էս է ձեւի ի՞նչ ցանկացած մարդ իմ դաշնակիցն է։ Ես անկանց ճանաչում եմ թե ինչ, բայց Դավիթ ջան, սա ի՞նչ սխալ, կանել ասել, դե ժողովուրդը մեղավոր չի։ Կամ Նիկոլին, դավ ժողովուրդ, չի ասեմ մեղավ, մեղավոր, մեղավոր է, բայց պատասխանատու չի համաչապ աշխատանք տարումը որ մարտիկ հասկանան սա է քնթիրը քարշական ոլորտում նկատի ունեմ գավ տանemis քարոշը ամենից շատ կենցաղայինն է էլի ես շփվում եմ էլի վաղ է դույն մարտիկ դեպտը այստեղ շատ մարդա վազելով գալու ենստեղ էլի այդ դույն նիկոլին ընտրողները մեծ են ցափահարում դավիթ ջան գավը պոպուլյար բաներ չեմ ասում այդ նիկոլ դույն նիկոլին ընտրողները ես ոչ մեկին չեմ խնդրել ինչ կանգնել, փարաբանել, ոչ առավել ոչ էլ սերսակսյանը։ Բազեբոսը շարք էին կանգնում, ասում էին, пару նախագահ, բան, ասենց մեր համակումարներին։ Համի դերակ Նիկոլին են փարաբանում, վաղը Նիկոլը գնա, Պետրոսին են փարաբանելու։ Մեր խնդիրը դա է։ Ա դուք շատ հետաքրքիր բան նշեցիք։ Բա Շարմազանով հաստագիտությամբ որպես պատմաբան վստահաբար ծառայութեք խորքային ռումով հայց պատմությանը, մեր խնդիրներին, մեր աղետների պատճառը հետևանկային կապերին եւ ծառայութեք նաեւ համաշխարհային պատմությանը, ժողոքների պատմություններին, ինչպես նաեւ ընթացքին եւ պետությունների անկման պատճառը հետևանկային կապերին։ Աստծո որպես պատմաբանի ինչը կատարվում մեր հետ, ինչը կատարվում մեր հասարակության հետ։ Որ կետում ենք մենք սխալվել, որ այսօր այսպես դիտորթի կարգավիճակում թե լիտան թե հանրությունը հետվում են հայական պետությունների ապամոնտաժմանը։ Մենք նույնտեղ ավելի շատ սիրեցինք կանիձեան։ Վերջ է դա։ Եթե դու պատրաստ ես իդեայի համար, վե գաղափարի համար, ինքնազոհվես, զոհաբերվես, ապրես անպայման չմիայն մեռնես, ապրես բացել գաղափարի համար։ Դու այսօր ոմանք Հայաստանի տեսլականը ո՞նն է։ Օնակ ես որ մտել եմ քաղաքականության մեջ, լավ, ვაթին բոլոր սխալներով, մեղկերով, ինչ ասեք, ասեք, հար չկա, բայց ես որ մտնում եմ Արցախի համար եմ մտել։ Իմ համար եղել է Արցախ ցեղասպանություն, ճանաչում, ազգային պաշտպանություն, ազգային ապահովություն։ Օնակ այսօր ի՞նչ աստը որն է։ Ես ուզում եմ դա իմանամ, էլի։ Մարդ ու իրավունքներ, հար չկա մարդ ու իրավունքներ, բայց հայկական ինչու է դեպքում կոչում Հայաստանի Հանրապետություն։ Ես պետության, յուրականջուր պետություն պետք է ունենա իր բովանդակությունը։ Մեր բովանդակությունը ո՞ն է։ Հայաստանի երրորդ հանրապետության բովանդակությունը եղել է Արցախյան շարժումը, 80-րդի 88 շարժումը, 88-ի շարժումը, այդ ազգային վերելքը։ Իսկ մենք այդ արժեքներին եթե հավատալim չենք մնում, քանի կողպեք արժը մեր ապրել։ Եթե մարտ տղեն իրա հոր գործին, սովորական տենցաղային ասեն որ մարտիկ անցան գանեն ավելի լավ։ Ամեն փոքր ցեղ, մանավան, իր արժեքներ դունի, չէ? ᱟսմեն նույնիսկ պապիկի անունն են դերում թորան վրա եւ ասմեն պապու տարժանին, լես խոր տարժանին, լես էսը մենք էս բաները մոռանում ենք։ Բա ազգային մակարդակով պետք դա է դալինի, չէ? Եթե մենք մեր արժեքներին հավատարիմ չենք։ Ես հասկանում եմ որ կոնսերվատիզմը պահպանողականությունը այսօր մոդայիկ չի, բայց դրանք հավիտենական արժեքներ են։ Եթե մենք Վարդան Մամիկոնյանի, Նժդեհի, Արամ Մանուկյանի, Դաշման Վարդանյանի, Սերսաքսյանի, գիտեմ, Մասկոլկա Աշոտի, էլ բոլոր հերոսների մեր, Մավել Գրիգորյանի դրանց գործին Համնազարգացած Արմենցյան նարություն, Համնազարգացած Արմենցյան երկրներից մեկում, մեծ Բրիտանիայում հավանդույթները եւ կոնսերվատիզմը մեծտեղ ու Չի՞ մեր Հարեւան Թուրքիա՞ն ամադրբեջանը տես, չի՞։ Գիտեք, եթե ուզում ես գիտնեի ի՞նչնա ճիշտ ինչը չէ դու պետք է հասկանաս քո ճշտամունք ի՞նչնա քո ճշտամունքի ինչի վրա ա գումար ծախսում եթե իմ ճշտամունքին միլիարդավոր դոլարներ տրիլիոններ ա ծախսել հայոց սեղարտպառության դատապարտումը կախելու համար ուրեմն մենք ճիշտ ուղությամ ենք եթե նրանք ամեն ինչ անում են որ արծարյան անկախություն չլինի ուրեմն մենք ճիշտը գուցապենք որ Արցախի անկախության համար ենք պայքարում եթե nik ban a ինչ այդ ալիևը մինչև մի սերսաքսյան քոչաննա քննադատում կամ նախկիններն է քննադատում ուրեմն նախկիններն ամենաճիշտ են արել հասկանում եք այսօրվա ռեկովեր այնքան չկա իրա քաղաքական կշիռի առումով որ նույնիսկ ալիևը ասպայես նիկոլին ինչ եմ հhaftում ես նախկիններին եմ հhaftում նախկիններին հասկանում եք Նեժդե մի հատ գործ ունի զավակսը կսա կոչում։ Աստղա նույնիսկ թշնամուտ հակառակորդիդ մեջ դու ասպետություն ես գնահատում, դու արժանապատվություն ես գնահատում, դու նվիրվածություն ես գաղափարին գնահատում։ Ալեքսանդր Մակեդոնացին երբ որ Գավգամելայից հետո մի քանի փոքր ճակատամարից հետո դարը երրորդը սպանվեց, ինքը թույլ չտվեց դարը երրորդին, ասաց՝ «Իրան պետք է թագավորական կայսերական պատիվներով թագեք», որովհետև ինքը խիզախ էր։ Ինքը քաջ էր։ Մենք Հին Աթիկայի, Հին Հունաստանի, Հին Հռոմի մինչև մեր արևելյան միջտարանյան պատմիշներ ունենք վկայություններ, որտեղ հակառակորդները դիմացինույս իրա ճշտամուն նույն, աշխատական էլ մեծ պատիվներով են թաղում ու մեծարում են։ Որտեվ քաջությունը, գաղափարապաշտությունը, նվիրվածությունը իծի դավաճանին ով ա սիրում։ Ինչի՞ որ Թուրքիա, Իրան ազգի, մեկ դավաճան Թուրքին է սիրենք, կհարգես դու։ Անքամ ճշտամուն։ Որ փողոցը գնում ես մեկ էլ փոքր ժամանակ կը ռիվեինք անում։ Անգերը փախնում էր գալիս էր ինձ մոտ խոսքի որ կրի վեր ալնում։ Այն դիմացին էլ անգերը փախնում էր։ Դու նրան էլ ցերում թե անգերօջ համար ծեցուտ ուղ տղուն։ Անգերօջ համար ծեցուտ ուղ տղու հետ ուզում էր գնաս դու անգերյություն անես։ Բայց անգերօջը դավաճանուղին թռնուղի հետ ասում էր հաս այդ ուշ ճամփա ետամ։ Սա թռնուղ է։ Դա իմ այսօր այս դավաճանը։ Այո։ Հիմա ամեն ինչը մեծ քաղաքականությունը կենցաղի մինչ ավելի մեծ բան նա է, Դավիթ ջան։ Այս է խնդիրը։ Մենք պետք է լինեն գաղափ Իվերչո պետությունը եթե ազգային նկարագիր չունեցա, այդ պետությունը ո՞ւմ է պետք։ Ամեն ինչ իրա ֆունկցիա պետք ունենա, չէ՞։ Եթե իմ երախեն, իմ ընտանիքի, իմ ցեղի, իմ ժողովրդի քրիստոնեական գլոբալալարբովի հայկականության նայ վունական արժեքներով չապրի ու դա չշարունակի, քանի կողպեք արժեմ դաս իրականությունը։ Հմի նույնը եթե պետությունը մեր Արցախան շարժմանը նվիրված չի, այդ կարմիր գիսչ չունի դաբերում է կազմալույծը։ Այո, ո՞նց այնն որ բանը Էրդողանը մտածում է նեո-ուսմանականության մասին, Ալիևը մտածում է պանթուրքիզի մասին ու բարձր դրա մասին խոսում է, որ իրանք իրաշ չեղас պատմությունից, իշխուր արև բաներ են հորինում, մեկ բան էլ իրաշ պատմությունից վախենում են խոսենք։ Մենք վախենում ենք, ասեք, որ արա ինչ գեանջարա, գանցակա։ Այ քոչվորն է, դու ո՞վ ես, դրա համար դու պետք է ներկայացնես։ Եթե քո իշխանությունը գալիս է գալի իշխանության ես նիկոլիստները եւ պայքարում են հայոց պատվության դեմ, հայոց լեզվի դեմ։ Մենք մի բան չգիտակցեցինք, որ կոմիտաս լսելը դա բան չէ, էլի, չի հակասում մոցարտու լեզեփլին լսելուն։ Մեր ուղեղը արևմուտքից ա թե որտեղից ա մծրել են, որ եթե դու ավանդականից ազգայինից խոսում ես, դու հետամնաց ես։ Բավեի լավ, այս հետամնացել եմ, կարծես գալուբոյների պաշտպան եմ, կներես։ Քանի որ ուրիշտ էיնիման տրաստգենդերների պաշտպան եմ, Նիկոլի նման բա պարլամենտից ելնեմ տրաստգենդերին գովամ։ Ես իմ գաղափարով ցանեմ ազգային պահպանողական կուսակցության ռեկաուսի չեմ։ Իսկ մեր այսօրվա խնդիրը Նիկոլը ամբողջ հասարակությունը եւ հայաստանի քաղաքական համակարգը իր նման ասարկի։ Եկար խոսացի, բայց համ խոսացի նա պատ եք առանց իզ մերի։ Իսկ առանցից մեր նշանակում առած բովանդակության Դավիճան, առած գաղափարի առանց իդեայի։ Ինչպես Նիկոնն է առանցիցների, այդպեսին ինքե ցոսակել է Հայաստանը արտաքին քաղաքականության մեջ ենք առանցիցների։ Առավոտը Նիկոյան, Պուտինիննա գովում, Իրիգունից Պուտինին բռնում են։ Առավոտը Թուրքերը ցեղասպանություն են ուզում, Իրիգունը Թուրքերի հետ խաղուսյան դարաշրջանն է ուզում։ Առավոտը ռուսական պլանինա համաձայն, Իրիգունը գնում է Պրագա բանաստորագրում։ Հեսա։ Արամուտը Արցախը Հայաստանն է եւ վերջ իրիկունը Արցախը միշտ է Լադրբեջանա ելել։ Իսեփոր դու բովանդակություն չունես։ Սա է մեր ամբողջ պատճառը եւ մենք մեր քննիրը պետք է նի ճիշտ կարդանք։ Իսկ այն որ մենք մեղավոր ենք, մենք սխալվել ենք, հասկացանք։ Լավ, իշքան ասենք։ Իշքան ասենք, էլի քիչ է մնում, մնում է ասում եք Քրիստոսի խաչելությունը մեջ է, ասեն են հռոմեաֆիկ չեն եղել, հռոմեաֆի զինվորը ճերել, նախկիններն են եկել խաչելու բրցել մարսիրներ ՀՀԿ գործադիր մարմնի ներկայացիչ Էդարդ Շարմազանովը